Ժողովուրդ ջան, ողջունում ենք ձեզ։ Ձեր ընդունելությունը այնքան ջերմ ա, որ նախագահ Մակրոնը չպատկերացրեց, թե ոնց էստեղից առանց բոլորիդ ողջունելու ոնց ա հեռանալու ինքը։ Նախ ես իմ անունից և շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ այս ջերմ ընդունելության համար և ես, երբ որ Ֆրանսիայում նախագահ Մակրոնի հետ խոսում էինք, ես իրեն ասում էի, որ ասում էի, դուք Հայաստանում շատ մեծ ժողովրդականություն եք վայելում, ինքն էլ ասում էր, դե լավ, երևի չափազանցնում ես։ Հիմա ամեն անգամ, երբ որ այսպիսի տեսարան ա լինում, ես անդադ իրեն հիշեցնում եմ, ասում եմ, տես որ չէի չափազանցնում։ Խնդրում եմ մի հատ բուռն ծափերով նախագահ Մակրոնին ողջունել։ Այժմ հաճույքով խոսքը փոխանցում եմ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ, Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի մեծ բարեկամ Էմանուել Մակրոնին։